Հակոս Սարյանը իրականում Ուղասյանի նամակ ենթարկված։ Ես ասել նա կարծում եմ, որ պետք է նման դեպքերում Արցախի նախագահի իրավապահությունը ճիշտ կողմեր տան, որովհետև հարցը այս գլխավոր դատախազը դիտում չի, ոչ որ դատարան, գլխավոր դատախազը եթե Շահ Հուսեյնը չի կարող այդ հարցը լուծել, դրա համար ես ասում եմ ճիշտ չի Արցախի երկու նախկին նախագահների համար հասցեատրել դիմում միտեղ, որը իրենց իրավազորության ոչ չի։ Եվ այստեղ իհարկե աշխատակազմերի և իրավախորհրդականների սխալնա։ Հաջորդը, մարդկային արդյունքը մեր դարակավորը հասկանա, որտեղ գուցե ենթադրում եմ ընկերական հարաբերությունների համար, որ Քոչարյան Արցախի առաջին նախագահն է եղել Երևանին իմ հայրն է եղել։ Այնուամենայնիվ հարցեր ծագում են, եթե այստեղ քաղաքական խնդիր է լուծում և Արցախի պետականության հետ կապված խնդիր է լուծում, օրինակ հիմա բանում է նաև Արցախի հերոս Ամեն Գրիգորյանը։ Դուք ինչու՞ իրավաբան, եթե իշխանության մեջ իրավաբան չէ։ Ի՞նչ է պատճառը։ Եթե սկզբում ենք բանում, Արցախի հերոսը չէ, իրանք են կարելի։ Կամ Ամեն Գրիգորյանին Արցախի հերոսի կոչումը։ Սուք ինչ իրադարձ են ինչ։ Այստեղ ինչ սկզբում կարողացը։ Հաջորդը, եթե մենք խոսում ենք եմ մասին, որ ասենք Արցախի հերոսներին չի կարելի կարողի տակ պահել, կարող այնպես ստացվի, որ եւ Արկած Ղուկասյանի եւ Պարոս Սարգսյանի իշխանության կարիների, որը Արցախի հերոս երկար կարելներ կարողի տակ պահել։ Հնարավոր այդպես ուղղացնի, թե հնարավոր չի։ Եվ այստեղ է պետք ասացնում հարցան, ինչ ավանիշ է։ Եթե օրինակ որը մեր ընդունում է, թե ասենք օրինակ Մամվել Գրիգորյանի մերձադրված արտադրողի ծանրը կամ Ռոբերտ Քոչարյանի մերձադրված արտադրողը, չափազանց սխալվում է։ Իմ կարծիքով, եթե կարծեք, եթե չեմ սխալվում, դե յուրը Քոչարյանի մերձադրված արտադրողը շատ ավելի ծանր է։ Եվ այստեղ պետք է հասկանալ սկզբունքը ո՞րն է։ Ինչ սկզբունք է։ Այդպես էլ Դավիթ Սանասարյանի դեպքում ես ասում եմ, որ ցավում եմ, որ մարդիկ հարց են տալում են ընկերական, ախպերական կառավարության մեջ։ Բայց այդպես էլ պետություն չեն կառուցում։ Դավիթ Սանասարյանը ընկերներն է։ Ինչ նշանակում է ընկերները ներկայացնում են, չի կարողանում։ Եթե իմ ընկերները օրենքից վեր չեն, ուրիշ որևէ մեկ ընկերը չի կարող օրենքից վեր լինել։ Ասենք, այո, կարող են